Mayıs'ı kutuna. İnce var hani Mayıs'ı kutu Amerikan kum. Bu Paşinyan antrevela. Arçap. Burak heket kapak tutam. De önce bu çok kutu kapak mı nasıl kadar? Zer ki ankom vucuş çiğ pohfel. Çiğ. Vuc mi la vuc mi ben? İma elner kamçeler vuc mi da böyle çiğ çıkayım tam. İstu kontrol ekiyen. Ես ոչ էլ գնացել եմ, ինձ ժամանակ կանձով ապերի մածի փոխտավորի ես ընտրեմ կամ չընտրեմ։ Փող պետք է տայ։ Ինչպես։ Պարտադիր պետք է փող տայ, որ ընտրեի։ Ոնց, բա ոնց։ Բա ինչի մար ընտրեմ, իմեն մար ինչ տարբերություն։ Դե ընտրեք, որ երկի վիճակը լավ լինի, քաղաքացու համար լավ անանելու։ Երկրի վիճակը մինչև երկրին անդրոպովի նման ղեկավար չլինի, երկրի վիճակ կյանքում լավ չի լինի։ Էդի մոռացեք։ Ya Andropov, Brezhnev-ից հետո որ եղավ կենտկոմի գլխավոր քարտուղար։ Դե հիմա Andropov-ի որտեղից գտնենք բերենք մեզ ղեկավար։ Դեմ չկա, սա խնդրա։